Արմեն Հովանեսյանը գրել է իր Facebook-յան էջում. Կարդալու, տարածելու. Երբ մարդուն անվանում ես բոմժ, ժեղ, անասուն թուրք եւ հետո աներեսի նման սպառնում ու նրանց ներկայությունը մորում, հետո ինչպես միշտ մերժվում եւ վռնդվում, քեզ այլ բան չի մնում անել, քան խուջինը գցել մեջքիդ ու հայդե ոտքով թողնել ու գնալ այս երկրից, քաղաքականությունից ու մարդկությունից։ Վանաձորում ասում եք թուրք ու գնում է այնտեղ։ Գյումրեցուն ասում եք թուրք ու գնում է այնտեղ։ Ուսանողին ասում եք, եթե չմիանաս, պայքարին ջանդամին միանաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ընտրված 680 000 քաղաքացիներին անվանում եք ժեղ ու հետո սպառնում։ Երբ բոլոր տեղերից շպրտվում եք դեն նետվելու ապրանքի պես, սկսում եք հոխորտալ, դժգոհել, ձեզ կոտորել։ Տղերք, լավ եք, ձեր ուղեղի կիսագնդերի հետ ամեն ինչ նորմալ է, հոգեբանական օգնության կարիք չունեք, շատ ագրեսիվ եք գործում, կեղծ շոուներ ու փողերով մի կերպ մի քանի հազարանոց միտինգներ եք անում։ Երևանում մարզերում շոուներ, կեղծ բեմականություններ իրականացնում, թե բա հայրենիք ենք փրկում։ Ումից եք փրկում, հայից, ուզում եք ձեր համար փրկած լինեք ու հետո դժգոհում, որ մարդ չի միանում ձեզ։ Լավ անկեղծ, եթե իրոք հայրենիքի հողի ու ջրի համար տենց մեռնող եք, եկեք ձեր մի քանի հազար հոգին գնացեք օրինակ Թշնամու դիտակետում գտնվող հանդ գյուղ կամ միտարկվող ցանկացած այլ վայր, այնտեղ վրա ներխփեք օրերով մնացեք ու Թշնամուն էլ հասկացրեք, որ նրանց ցանկացած ոտնձգություն խիստ կպատժվի։ Եկեք այդպես արեք, էլի։ Եկեք ձեր վրա ծախսվող փողերը հավաքեք ու ուղարկեք Արցախ կամ Հայաստանի սահմանային որևէ համայնք կամ էլ տվեք բանակին, չեմ ասում Նիկոլին, այլ բանակին ու ասեք սրանով չգիտեմ, օրինակ մի հատ տանք առեք։ Այդ ժամանակ նոր քաղաքացին կհավատա, որ փոխել եք, կհավատա, որ հայրենիքի համար գժվում եք, որ ձեր ամեն ինչը կտակ, միայն երկիրս խաղող լինի։ Թե չէ սենց ազնիվ չեք խաղում ու մարդկանց էլ ստիպում եք, որ ձեր փողերի ու ցոփ ու շվաշ կյանքի համար հոգի դնեն, կյանք տան։ Մտածեք, ուղվեք ու թողեք երկիրս խաղաղվի, ապրի ու շնչի։ Մեր զրուցակիցն է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, քաղաքացիական պայմանագրից ձեր գործընկերները բավականին թերահավատորեն են մոտենում այս օրերին ընդդիմության բողոքի ակցիաներին և վստահեցնում են, որ նրանք չեն կարող հասնել իշխանափոխության։ Բայց երբ նայում ենք Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքի կամ Սերժ Սարգսյանի գլխավորած Պատիվ ունեմ Դաշինքի օրակարգին, նրանք շատ լուրջ թեզեր են առաջ քաշում, այն է Արցախի հայաթափումը և Ադրբեջանի կազմմտնելը կանխեք։ Եվ երկրորդ, Հայաստանը փրկենք թրքացումից։ Սրանք բավական դժվար ընկալելի են մեր ժողովրդի համար, պարզ է, մարդիկ դա չեն ուզում։ Դուք չեք թերագնահատում դիմության ուժը և հնարավոր հաջողությունը։ Նախ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն կարող է տեղի ունենալ մի ճանապարով, սահմանադրությամբ նախատեսված հիմքերով և կարգով, այսինքն ընտրությունների միջոցով։ Մեկ անգամ նման գործընթաց եղել է և ավելի հուժկու չափերով ու լրջությամբ, և այդ ամենը հանգուցալուծվեց ազգային ժողովի ընտրություններով, այսինքն Հայաստանի ժողովուրդը տվեց այդ հարցի պատասխանը, թե ում ենք ուզում տեսնել որպես իշխանություն առաջիկա 5 տարիների ընթացքում, և այս հարցը լուծվել է օրենքով սահմանված ճանապարով, և բավականին մեծ քաջություն են պետք եղել իշխանություններին, որ գնան ազգային ժողովի ընտրություններին այն էլ պատերազմի ավարտից ոչ շատ անց։ Այս անգամ կարծես թե ընդդիմությունը չի ուզում նոր ընտրությունների գնալ, այլ միանգամից գնալ իրենց վարչապետին ընտրել։ Ընդդիմության ուզելով կամ չուզելով չէ, Հայաստանում իշխանափոխության միակ ճանապարհն ընտրություններն են, և ժողովուրդը պետք է որոշի, թե ով է լինելու իշխանությունը։ Սա այն սկզբունքն է ժողովրդավարական արժեքների, որոնք ամրագրված են աշխարհի բոլոր ժողովրդավար պետություններում, նաև մեզ մոտ։ Այս խնդիրը եղել է 1 տարի առաջ, և ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության ժողովուրդն իր կարծիքն արտահայտել է։ Հայկ Սահարյանին անհնազանդության ակցիաների տարբեր հասցեներից ոստիկանները անընդհատ բերման են ենթարկում, ձեռքի վնասվածքն է ցույց տալիս։ Պնդում է, խաղաղ ցուցարար է բերման ենթարկելու ոչ մի հիմք, ես ոչ մի գործողություն չէի անում, ընդամենը կանգնած էի ժողովրդի մեջ, ես էլ երկրորդ օրն է ինձ հենց այնպես բերման է ենթարկում, երեկ էլ մասիվի բաժնում եմ եղել, այսօր վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրների շարքերից 59 հոգի է բերման ենթարկվել։ Վարդան Նազարյանը ոստիկանության կենտրոնի բաժանմունքից դուրս եկավ, նա պնդում է, թե հանգիստ քայլում էր, 6-7 կարմիր բերետավորներ մենակ ինձ են ուզեցել տանեն ու զորով են տարել, բիրտ ուժ կիրառելով։ Վարդգես Մանուկյանի նստացույցի վայրից են բաժին բերել, նստած էին, նստացույց էին անում, մի աղջիկ կար, ձեռը միկրոֆոն կար, կոշտ կոպիտ վերաբերմունք ցուցաբերեցին, մոտեցա, ասացի, որ տենց չի կարելի, հավաքեցին ձեռիցս ու տարան։ Մանուկյանն ասում է, որ ոստիկաններին հասցրել են տեղեկացնել, որ հաշմանդամություն ունեմ, պատերազմի մասնակից եմ, և այդպիսով բերման ենթարկելու պրոցեսը փափ
հոգի անցել։ Երկու օր առաջ Հանրապետության հրապարակում մի խումբ ակցիա էր իրականացնում Վարչապետ Փաշինյանի նկարով դիմակներով, նրանց էլ բերման ենթարկեցին։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի կարծիքով ոստիկաններին այս ակցիան ընդհանրապես չպետք է հետաքրքրել։ Նիկոլ Փաշինյանի դիմակով էլ կարող են լինել, Սերժ Սարգսյանի դիմակով էլ կարող են լինել, Ռոբերտ Քոչարյանի դիմակով էլ կարող են լինել, Պուտինի էլ, Բայդենի էլ, կարող են Էրդողանի էլ, ասենք թե, բայց դա չի նշանակում, որ այդ դիմակի համար դա աբսուրդ է։ Ոստիկանության ձեռագիրն անփոփոխ է, արձագանքում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Նրանք ասում են, հաճախ անհամաչափ ուժ են կիրառում ցուցարարների նկատմամբ։ Գետնին տապալած վիճակում հաճախ մի քանի ոստիկաններով շարունակում են նաև հարվածել։ Շարունակում են օդում կախված ցուցարարին, որին հեռացնում են տարածքից բռունցքով, դեմքին, որովայնին, գլխի հարվածին հասցնել։ Դա նորմալ չէ և կապ չունի դրանից առաջ ցուցարարը հայհոյանք է տվել, ինչ որ գործողություն է արել, արդեն իսկ ինքը ֆիքսված է ու տեղափոխվում է դեպի ոստիկանական մեքենա։ Ոստիկանությունն ըստեյության իրավապաշտպանի նոր փաթեթավորում է ստացել, բայց ամենևին չի բարեփոխվել մարտի 1-ի Էլեկտրիկ Երևանի ու Սարի թաղի պատկերն է։ Նույն ոստիկանությունն է ուղղակի այն տարբերությամբ, որ երբ որ ստանում են հրահանգ գործել հանգիստ ու հանդարտ, գործում են հանգիստ ու հանդարտ, որ պահին հրահանգ են ստանում ֆիզիկական ուժ կիրառել, այդ պահից իրենք անցնում են անտրամաբանական, անբացատրելի և անհամաչափ ուժ կիրառելուն, ուրիշ ոչ մի տարբերություն չկա։ Միջազգային մամուլում տեղեկություններ են հրապարակվում, ըստ որի ռուսական զորքը դուրս է բերվում Սիրիայից Ուկրաինայում մեծ կորուստներ գրած բանակը համալրելու համար։ Վերջերս Ուկրաինայում ռուսական բանակի ռազմական գործողությունների հրամանատար էր նշանակվել գեներալ Դվորնիկովը, ով հայտնի էր որպես Հալեպի մսագործ, այդ կոչումը նա ստացել էր խաղաղ բնակավայրերը ավերելու մարտավարության համար։ Ուկրաինայում և հատկապես Ուկրաինայի հարավում և արևելքում ռուսական բանակը նրա նշանակումից ի վեր լայնորեն կիրառում է այդ մարտավարությունը։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն Պուտինի հետ հանդիպմանը հայտարարել էր, թե Սիրիայից և մերձավոր արևելքի այլ շրջաններից տասնյակ հազարավոր կամավորներ են պատրաստ կռվել Ուկրաինայի դեմ։ Միջազգային մամուլում տեղեկություններ եղան, որ Ռուսաստանը բացել է վարձկանների հավաքագրման կետեր, որոնց Թուրքիայի և Ադրբեջանի աջակցությամբ տեղափոխում են Ուկրաինա։ Միևնույն ժամանակ տեղեկություններ եղան, որ Ասադը մերժել է իր բանակի մի մասը տրամադրելու Մոսկվայի առաջարկը։ Ուկրաինայում ռուսական բանակի կորուստների ֆոնին տեղեկություններ էին հրապարակվում նաև այլ շրջաններից, այդ թվում Տաջիկստանի, Հայաստանի ռուսական բազաներից ռուս զինվորականների տեղափոխման մասին։ Անկասկած դրա հետ է կապված Մոսկվայի հովանու ներքո Տաջիկստան-Թուրքիա ռազմական համագործակցության համաձայնագրի կնքումն ու հայ-թուրքական կարգավորումը։ Սիրիայի նախագահ Ասադը նույնպես քայլեր է ձեռնարկում մի կողմից ԱՄՆ-ի, մյուս կողմից Թուրքիայի ուղղությամբ։ Իսկ Անկարան հայտարարել է Սիրիայից փախստականներին այդ երկիր վերադարձնելու պայմաններ ստեղծելու մասին։ Ռուսաստանը պաշտոնապես չի հաստատել զորքը դուրս բերելու վերաբերյալ տեղեկությունները, միևնույն ժամանակ դրանք տրամաբանական են Ռուսաստանի աշխարհակաղակական անխոսափելի նահանջի համատեքստում։ Տարածաշրջանները Թուրքիային հանձնելու ծրագրերով Հայաստանի դեմ արշավը և Ուկրաինայի դեմ պատերազմն արագացնում են այդ գործընթացները։ Սիրիա, Արցախ, Ուկրաինա կապը համառորեն չտեսնող հայկական իշխող ու չիշխող քաղաքական խմբերը ներքին դիմակայության մեջ են, ով ավելի լավ կկատարի ռուսների հեղինակած եռակողմ հայտարարությունը թեմայով։